It's on my mind, I guess it goes. Оказался Ереван, откопали старый город, не Москва, не Магадан. Долго думали, гадали, оказался Ереван. Արի պոպոկովն էլ ես ամ ինտղը, արի, դղադա պոպոկովն էլ ես ամ, չէ պոպոկով չէ, ձեզ ես ես ուղիշ բան կարը, դո գատեքն ամատ է, տանք չը մնը, մի էրը ծախ եմ, բալի, Ե չենքա, բայց կա, նհա, Աբա ոնց կյանքս, ես կեզ ոնց կարամ չսիլ է։ Իսկ ինձ համար ծխել կթարգես։ Կթարգեմ։ Իսկ խմել կթարգես։ Հետե կթարգեմ։ Իսկ աշխատավար ձտ ինձ կտաս։ Դե որ շատ ես ուզում կտամ։ Իսկ պատրաստ ես կյանքը ինձ համար տալ։ Կտամ իհարկե, դες կյանքը ինչ չի սատ։ Սիրում եմ բոլորիդ, բոլորիդ սիրում եմ, բայց նեղված եմ, գնալովով ամեն ինչ ավելի ավատանում։ Խոսքի առաջ 1000 դրամով մտնում էի սուպերմարկետ, սիգարետ, կոֆե, արաղ, իրա զակուսկով վերցնում դուրս էի գալիս։ Հիմա չես կար աղբեր, սաղ կամերայ աշարած, սաղ ոնց նայմ ես կամերայ աշարած։ Շակ, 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 շ